5 տարի առաջ ընտրություններին մոտենում էինք Շուշի ու Հադրութ վերադարձնելու խոստումներով։ Այսօր մոտենում ենք ընտրություններին, երբ Արցախի հազարամյակների պատմության մեջ առաջին անգամ հայ չի ապրում։ 2021 թվականի ընտրություններին, երբ մոտենում էինք, Բաքվի բանտերում կային հայ գերիներ, ու մարդամեկն ասում էր. «Ոչինչ, մի 2-3 ամիս էլ, 1-2 ամիս էլ կսպասեն ու մեզ կներեն»։ Անցել է 5 տարի ու էլի կան գերիներ։ Բաքվի բանտերում դատապարտված ցմահ կամ 20 տարով։ Լավ, Նիկոլին տրվելու դեպքում 5 տարի հետո ինչ երկիր ենք ունենալու։ Գիտեք, առաջ երբ հրապարակվում էր Հայաստանի քարտեզը առանց Արցախի, աղմուկ էինք բարձրացնում։ Այսօր նա դոշին կախած Հայաստանի փոքրացված քարտեզը ման է գալիս։ Եթե ընտրվեց, 5 տարի հետո ինչ քարտեզ է կպցնելու։ Հիշում եք, առաջ մակետի վրա ցույց էր տալիս Հայաստանի քարտեզ ու մի փոքրիկ կտոր։ Եթե ընտրվեց, այդ փոքրիկ կտորն է մնալու ու պարտադիր հղում է անելու ժողովրդի կամքին, ցանկությանը, համաձայնությանը, անգամ նրանց, ում տներն ու գերեզմանները հանձնած լինի։